կյանքը միջանցիկ քամի է, որը ոչ ոքի կողքով անտարբեր չի անցնում, սակայն չգիտես ինչու այն մեղավորների կողքով աննկատ է անցնում։ Ես այսօր այստեղ եմ ու պատասխան եմ տալիս չգործած հանցանքի համար։ Ես պատասխան եմ տալիս թունավոր սիրո համար։ Ես երկու երդում ունեմ տալու, մեկը Հիպոկրատի, իսկ մյուսը ձեզ։ Գալուի օրը ես ձեզ տանելու եմ ես հանրակացարանից։ Ես լավնա։ Չէ, սրա ինչնա լավը։ Ռոմանտիկ երգա պետք, վերջի վերջը ճանապարհին սեր եմ խոստովանելու։ Ահա, 1000%։ Մինչև տեղ հասնենք, հաստատ ասելու եմ, որ սիրում եմ, ճանապարհին կասեմ։ Մարի, դու դեռ տանն ես։ Այ բալա, դու քեֆի չպիտի լինեիր։ Հա, բայց չէի կարող գնալ առանց իմանալու, թե բժիշկն ինչ ասել։ Մարես կարայիր, զանգեիր ու իմանայիր, թե պարտադիր քո ուշացումը պիտի ուրիշների խոսակցության առիթ տաս։ Մամջան, իմ հոր առողջությունը այդ ուրիշների խոսակցությունից շատ ավելի կարևոր է։ Ես լավ եմ, բայց իմ մոտ ամեն ինչ նորմալ է, ոչ մի պրոբլեմ էլ չկա։ Դու հանգիստ գնա քո քեֆին, հետո էլ հաղարծին եք, չէ՞ գնալու։ Պապա, խոսակցությունը մի փոխի, լա՞։ Ինչ ասել, մամ։ Իրան հարցրու։ Կներես, ես ուշացակ քեզ էլ ուշացրեցի։ Հա, բայց ես չբողոքեցի։ Բժիշկները ինչ ասացին պապայիդ համար։ Դե, ասում են, որ ամեն ինչ նորմալ է, համնային դեպս մերոնց ասելով։ Ребята, зажигаем! Снимат зажигалкачка! Зажигаем! Ծանոթացի մեր կուրսի Ուլիպկենը, մեր կուրսի ամենաառողջ ապրելակերպով ապրող տղանը։ Buenos días, señorita. ¿Cómo estás? Մեր Ուլիպկանը ժորը, բայց այնքան ուռել, որ դադարել է գիտակցել ինքը հիմա որտեղ է ու ինչի համար։ Ես գիտեի քո ծնունդն է մեծացել, ես դու արդեն իսկ արջունում նապասակը։ Ինձ էլի խառնեց իրա մեծ, բայց չունեցած սիրո հետ։ Ես էլի ընգել ես երազանքների գիրկը։ Հայ գնա, հա։ Գնա ընկերներիդ համար ֆոկուսներ արա։ Խոսք եմ տալիս, քեզ համար մի հատ լավ փեսացու եմ գտնելու։ Ախպեր, մենք արդեն ուրախանում ենք, դուք ուշացել եք։ Լավ։
ապագա սրտաբան այդում հետ էիր խոսում։ Աղասի հետ էի խոսում, արդեն հասնում են։ Բա Գոգան։ Դե Գոգան մեռած անգելով չի վերցնում։ Մինչև հասնենք երեխեքը դուրս կգան։ Հիշացնեմ ուն պատճառով ուշ դուրս եկանք։ Եթե դու ինձ 1000 անգամ փոխվել չտայիր, ավելի շուտ դուրս կգայինք։ Որ մարդու նման հագնվեիր 1000 անգամ չէիր փոխվի։ Բայց ոնց ես դու ինձ խանդում։ Հա բա ոնց։ Շատ եմ խանդում։ Հիմա ուզում ես ցույց տաս, որ չես խանդում ինձ։ Որի մեջ ես դուրս գալիս նորմալ հագնվի։ Անվնաս հետ ես խաղում։ Ինչ ավանդապաշտ հայացքների տեր բժիշկ ես լինելու, ապակա գինեկոլոգ։ Իսկ դու անիմաս ժամանակ ես կորցնում։ Քեզանից ինչ բժիշկ։ Հա լուրջ, այն ինչ ես դասի գալիս որ։ Կարո՞ղ դու ինձ հիմիկվանից զգուշացնում ես, որ չես թողնելու աշխատեմ։ Թող ապագա մարդ հետ մտածի։ Ես իմ ապագա մարդուն ընտրել եմ, այդ դու ես։ Ու ես մենակ կոմոտ եմ ստուգվելու։ Պապաս չի ընկճվում իր հետ վիճակից։ Ինքը համոզված է, որ ինչ արելա ճիշտ արել ու հանուն հայրենիքի։ Պապատ հերոս է։ Ես ինան շատ եմ հարգում։ Ինքը իմ հերոսն է։ Մեկ-մեկ մտածում եմ, ինչ պետք անե, եթե ինքը պատերազմից հետ չգար։ Հիմա էլ է, չէ՞ գնում։ Հա։ Չնայած առողջական խնդիրներ ունի, բայց գնում է ու ամեն զոհված զինվորի համար նենց է տանջվում, գիշերներն էլ չի քնում։ Մարի, գիտես քեզ ինչ եմ ուզում ասեմ։ Գոգ, ճիշտ ասած, Դիլիջանում գիշերը մնալու միտքը այդքան էլ դուրս չի գալիս։ Մտածում եմ, եթե քաղաք հետեկող լինի, ես իր հետ գամ, լավ։ Մարի, չէ, նրա համար չեմ ասում, որ դու էլ հետ վերադառնաս։ Ինչ էիր ուզում ասել ինձ։ Որը շատ ախմախ երկա, ոնց որ տխրեցինք, հա։ Մենակ եմ հացուտում։ Բարի խորժակ։ Արի խոսենք։ Մեր խոսերից ինչ-որ բան է փոխվել։ Դու մեկա քո որոշումից հետ չես կանգնել։ Այդ դեպքում ինչ իմաստունի ժամանակ ծախսերն ու խոսերը։ Օլգա, ես չեմ կարող տանը հանգիստ նստել, երբ սամանին օրը մի քանի զինվոր է զոհվում, երբ օրը մի քանի տան ճրակ մարում է։ Դու մտածում ես ուրիշների տան ճրակը վառ պահելու մասին, իսկ քո տան ճրակով ով պիտի մտահոգվի։ Ես չեմ կարող չգնալ։ Այն ժամանակ գնացիր, վիրավորված վերադարձար, փառք տվեցինք ասում, որ ողջ ես, հիմա նորից ուզում ես գնալ, ինչի համար, ով քեզ այն ժամանակ շնորհակալություն հայտնեց։ Ես ոչ մեկի շնորհակալությանը չեմ էլ սպասել, ես իմ պարտն էի կատարում։ Ես էլ ինչ-որ հատուկ բաների չէի սպասում, շանակեցինք ապրել ես հանրակացարանում, ռեմոնտ արեցինք, ով քեզ օգնեց, ով գնահատեց։ Իմ գնահատականը իմ ժողովուրդն իմ խիղճն է ինձ տվել, ու պարտանք ասում, որ դեռ ողջ ենք։ Իսկ ինչ է քեզ հուշում քո խիղճը, քո աղջկա հետ կապված, ինչ է, դու նրա առաջ պարտք չունես։ Իմ աղջիկ ինձ կհասկանա։ Իսկ ես չեմ հասկանում, ինձ միշտ հետաքրքրել են մարդիկ, ովքեր հայրենիքն իրենց ընտանիքներից վեր են դասում։ Այսքան տարի հետս ապրում ես, չբավարարվեց հետաքրքրությունդ։ Չէ, տարիները ինչ չոգնեցին քեզ հասկանում։ Ես այդտեղ արդեն մեղք չունեմ, այդ քո պրոբլեմն է։ Գնա կրիվ տուրանուն հայրենիքից, ես դասախոսի չնչին աշխատավարձով կրիվ կամանում էր աղջկա ապագայի։ Ահա
Էլի խմեցինք, դավայցի! Ինքան խմի վարի չտաս։ Էսքան դոկտոր ստեղ ոչ մի չի թողելու վարի գնանք։ Լավ ասիր, դոկտոր։ Մուզիկու! Արի, ինչ ես անում։ Արի պարենք։ Չեմ ուզում, ինքը իր սպիտակ ձիով ասպետին է սպասում։ Սպիտակ ձի չկա, բայց ինչքան ուզես ասպետ կա։ Ես կասեի ինչքան ուզես ձի կա։ Լավ ես։ Ես տենց էլ չհասկաց ես աղասը ինչ ակթել Նաստյայի մեջ։ Սիրում ա։ Նաստյան է ասել։ Որովհետև Նաստյան ուզում ա, որ աղասը իրան սիրի։ Ժողովուրդ ժամանակն ա, եկեք դուրս գանք, որ վախտով ասնենք Դիլի ջան, աղաս ենքել եկա։ Բարի օր բոլորին։ Բարև։ Այս առանց մեզ ոնց որ լավ ա, հա, անցնում։ Նայ, ամոթ մեզ, ամոթ։ Սպացականներ ունենք, հա, ոնց որ։ Ես հազար ժամա զանգում եմ Գոգային, չի վերցնում։ Մարիի հետ ա գալիս։ Պաստորեն մեր ծանրն ավվասն ա Գոգային, զադյաշկա արել։ Արտո։ Հա։ Դու ես ժամին ինչ ես տուն եկել։ Սրա համար եմ եկել։ Այդ ինչ բանալի ա։ Գոգայիս համար էլի տարշենքում բնակարան եմ գնել, հիմա կահույքը պտի բերեն։ Բայց Գոգան տուն ունի, այս ամեն ինչը Գոգայինն ա, ինքն էլ մեր միակ երեխեն ա։ Միակ երեխեն ա, ու ես շատ եմ վախենում։ Ինչից ես վախենում։ Արի, ես իմ ֆոբիաների մասին քեզ չպատմեմ, ես տունը գնել եմ, որ Գոգային շուտ ամուսնացնեմ, ընտանիք կազմի, գնա իր տանը առանձին ապրի։ Բայց Գոգան դեռ ուսանող ա, ինչ ես տենց շտապում, թող կյանքը վայելի, ինչ ինքն է հոգսերի մեջ։ Էլի թող վայելի, ես այնքան փող ունեմ, որ այդ հոգսերը իր ուսին չեմ թողնի մնա, ուղղակի ուզում եմ, որ շուտ ամուսնանա, ընտանիք կազմի, երեխեք ունենա, խոսել ես հետը, ամեն ինչ նորմալ ա։ Հապեր ինչի նեղություն քաշիք եկա գասակ, միանգամից Դիլի ջան գնայիք էլ, կամ է Երևանում մեզ սպասեիք։ Ովա խոսում, մի ժամ եսկոմ, մի ժամ ենկոմ բան չի փոխում աղաս։ Դու լավ կանես քնես Հապեր, որ ասնենք Դիլի ջան մակուրոտը տա հետ գաս։ Լավ, փակինք թեման, հը աղբերություն, դուրս չեն գալիս։ Հա էլի ուշա ժողովուրդ, դուրս գանք արդեն։ Վերջը չասիրե, ինչի ուշացակ։ Տենց էր պետք։ Մար, ո՞նց ես։ Հարցը դուր Լիզա, ինչ կա քո Գոգայի մեջ։ Ընկերություն, մաքուր ընկերություն։ Մաքուր ընկերություն, հիանալի արտահայտություն էր Նաստյա։ Հա ջանը, ինչ ես ուզում ինձանից։ Կյանքս քեզանից ինչ պետք ա ուզեմ։ Մար, Նաստյայի բնավորությունը չգիտես։ Ես պարտավոր չեմ Նաստյայի բնավորությանը գերի մնամ։ Ես եկել եմ այստեղ ուրախանալու։ Լավ, աղջիկներ, մի վիճեք։ Բայց քեզ չխնդրեցինք, որ դու թել ադրես Անուլիա։ Մեր կուրսի ավակն է, ինչ ուզում խոսում ա։ Առավել եւս, որ մեր կուրսի ավակն է, պետք ա իմանա ում հետ ոնց խոսի։ Աղջիկներ ջան, հավաքվեք, գնում ենք։ Եթե իհարկե չեք ուզում, մենք գնանք, դուք էլ մնաք ստեղ։ Ես քեզ հետ եմ գալիս սիրելիս։ Ավտոները շատ են, так что սաղս կտեղավորեմ։ Հա, դե վերջ, գնացինք։ Ապես սաղ ժողովուրդը գնացին, թող ինչ ես անում։ Ժողովուրդ ինչ ես անում։ Թող ասում եմ, գնալու ժամանակն ա։ Ես էլ եմ հետ ասում, չի լսում։ Հեսա նա եթե մենք ինչքան խմենք, արի։ Հա էլ է հասցնես էլ խմես, գնացինք։ Ալո։ Ո՞նց ես։ Լավ, քո սիրած տորտն եմ պատրաստում։ Ա, երես ես տալիս։ Արժանի ես։ Հա, բայց հետո չասես, թե երես եմ առել։ Այսօր շուտ տուն կգաս։
Այո, չեմ կարող ասել։ Ես իհարկե հպարտանում եմ, որ իմ ամուսինը քաղաքի գլխավոր դատախազն է։ Բայց երբեմն կուզենայի, որ հասարակ աշխատող լինես ու ավելի շատ ժամանակ անցկացնես քո ընտանիքի հետ։ Արի կլինի մի բողոքիր։ Չեմ բողոքում, անկեղծանում եմ։ Աղասի հետ խոսել ես։ Հա, ասեց, որ շարժվում են դեպի Դիլիջան։ Ասել ես, որ խմած ղեկին չնստի։ Դե ավելի լավ է դու ասես, նա քեզ ավելի շատ է լսում։ Ես որ ասեմ, կոպիտ կասեմ։ Ավելի լավ, ինքս գոն կլինի, մեկ էլ հանգիս նրա համար։ Կարծեք, թե եկա խաղաղություն հաստատելու երկրի վրա։ Չեկա հաստատելու խաղաղություն, այլ սուր, քանի որ եկա, որ բաժանեմ որդուն իր հորից, դստերը իր մորից և… Շատ հնարավոր է, որ ինքը ճիշտ է, ես իրան չեմ հասկանում։ Գնա, տուն չգաս, մինչև փող չաշխատես։ Այսպես ամեն մեկն իրեն կարող է մայր համարել, իրենք ինչով ասես զբաղվում են, իսկ երեխեքին ուղարկում են փող հավաքելու։ Պրիվետիկի, այսօր նենց լավոր էր, թափողի մեջ կլենտը կպավ, արագի մեջ շաբաշա արեցինք ու տներով, բարի գիշերով կարամովնա։ Աստված չի ների, որ ես պայմաններում աստվածաշունչ կարդամ։ Հա, պապ ջան։ Չէ, չեմ խմում։ Թե ես իմ տենանք ոնց կլնի էլի, որ երեխեքը գան, ես է չեմ մնա։ Ես դարդերը չատեմ, որ կեզ տվել ես խմելուն, դոկտոր ջան։ Ես դարչունըմ, ընդամենը մի հիվանդ կա, որին ոչ մի ձև բուժել չեմ կարողանա։ Հա, մամ, չէ, ես լավ եմ, իմ համար մի անհանգստացի, պապան ոնց է։ Լավ դեպ։ Ինչ ես անում, մամայից հետ էի խոսում։ Մամայից հետ դեռ կհասցնես խոսաս։ Բայց քեզ ոչ մեկ թույլ չտվեց վերցնես հեռախոսն ու անջատես։ Ես շատ կարևոր բան ունեմ ասելու։ Ինչ։ Մեր Գոգան ընկել է խելոք մարի թակարդը։ Ափսոս է մեր Գոգան։ Ծանր ես տանում։ Ինչը։ Լավ էլ մի ձև դուք ես, դու ինասը Գոգայի հետ ինչ էիք խոսում։
Ես ու Ոգան շատ լավ հարաբերությունների մեջ ենք, ու ես շատ ուրախ եմ, որ ինքը Մարիին է ընտրել։ Չեմ հավատում։ Ինչին։ Այդ էսակ սերը տն շու չի մերն, Մաննա ջան։ Բայց քեզ հալալ է, որ կարողանում ես ինձ հանգիստ պահես։ Ես ու գիտեմ, թե դու Գոգային ինչքան շատ ես սիրում։ Դու Գոգային ես սիրում, բայց Գոգան ընտրեց Մարիին։ Ես հենց նոր Գոգային երջանկություն մաղթեցի, ու մենք ուղղակի միասին խմում ենք իրանց երջանկության կենացը։ Ասեմ ավելին, այդ ես եմ Գոգային համոզել, որ համարձակություն հավաքի ու Մարիին սեր խոստովանի։ Ապրի մեր խելացի աղջիկը։ Ուր էիր, ու հետ էիր խոսում։ Քեզ պետք է բացատրություն տամ։ Ուրիշ մեկը կա՞ քո կյանքում։ Հորս հետ էի խոսում, իսկ ինչ է մնում, թե ով կա իմ կյանքում, իմ կյանքում ոչ մեկ չկա։ Բայց դեպքում ես ով եմ, շատ հետաքրքիր է։ Գիտես, խղճում եմ ընկերոջդ։ Կրակն անգել ես Նաստյայի ձեռը։ Հա, հույսով արել ու ոչ առաջաշարժվում, ոչ էլի հետ։ Դե որովհետև ինք ուղակի ժամանակ անցկացնում Նաստյայի հետ։ Իսկ այդ հես երկուսը ինչ են անում, ոչ մեկին հայտնի չի։ Իրանց այսօրվա միասին գալը իրանց փոխարեն ամեն ինչ ասեց։ Ժողովուրդ ջան, կխնդրեմ մի րոպե բոլորով հավաքվեն, ես շատ կարևոր բան ունեմ ասելու։ Գոգա, դու շատ խմած ես։ Գոգ, ես ուզում եմ բոլորիդ ներկայությամբ անկեղծանալ։ Սիրում եմ քեզ, Մարի։ Ես սիրահարվել եմ, ինքնամոռաց սիրահարվել եմ մեր կուրսի ամենասիրուն, ամենախելացի, ամենաբարի աղջկան, ամենալավ բժշկուհուն, ապագա բժշկուհուն։ Իսկ կլինի դու մեր փոխարեն չորոշես, թե ով է մեր կուրսի ամենախելացի ու ամենաբարի աղջիկը։ Ես նշել եմ պետք։ Ես կասեի մի հատ ուշ ես սիրո պատմին։ Սիրում եմ քեզ, Մարի։ Ամբողջ ճանապարհին ուզում էի ասել, բայց չթողեցի։ Չկարողացա ասել։ Մարի։ Էս ի՞նչ էր։ Իբր Մարին Գոգային չի ուզում։ Ստեղ են ասել, բախտի տերը թաղեմ։ Լավ, լավ, ժողովուրդ, ոչ մեկին թաղել պետք չի։ Դավա շարունակենք մեր քեֆը։ Ինչի՞ չես ուզում։ Ամեն անգամ ասում ես, հավես չունեմ բան պատրաստելու, գնանք ռեստորան։ Դե հիմա առիթը օգտագործել ենք, Գոգան տանը չի եկել ենք, ինչի հատ չես ուտում։ Ախր մենակ ուտելը չի, տրամադրություն ուտելն չի։ Նեղացել ես, որ Գոգային ուզում եմ ուղարկեմ մենակ ապրի։ Չէ, հա։ Մտածում ես, որ տանը հարս չլինի, ում կյանքը պիտի ուտես։ Քո հարսի հետ ինչ գործ ունեմ։ Չեղած տեղից մենք մեզ հարս ենք օրինել։ Բա որը չի խնդիրը, ինչի հատ չես ուտում։ Կուլչի գնում, չգիտեմ ինչ ասեմ, չեմ կարող բացատրել ինչ վիճակամոտս, կզանգես Գոգային։ Չի համար։ Իմանանք ոնց է։ Ռայսը ամոթ է, ու երեխա չի, ամեն րոպե ո՞ չենք զանգի, խայտառակ ո՞ չենք անել։ Աղա, սարի գնանք մրսում եմ։ Ինչ ես եկել ընտրից ես։ Եկել եմ, որ ասես, որ խոստումներ տերես։ Ես միշտ եմ տերիմ խոստումներին։ Դե ասա, երբ ենք ամուսնանալու։ Երբեք։ Բա դու ասում ես խոստումների տերես։ Ես քեզ ամուսնության առաջարկ արել եմ։ Չեմ։ Բա հիմա ինչ ես խոսում։ Չես արել, բայց բոլորը գիտեմ, որ մենք ամուսնանալու ենք։ Բոլորը, բացի ինձնից։ Ինչ ես ինձանուն թաթը նեղացնում։ Նաստյա, մեզ իրար հետ լավ է։
բայց այդ ամուսնության իմ քիչ կարա լինի։ Չէ, դու հիմա երևի խմած ես ու չես հասկանում ինչ ես խոսում։ Որ խմած ժամանակ եմ քեզ այսքան ասում, դու հլը պատկերացրած սթափ ժամանակ ինչեր կասեմ։ Ոչ մի բան էլ չես ասի, դու ուղղակի հիմա չես հասկանում ինչ ես խոսում։ Եթե մենք իրար չսիրեինք, մեզ իրար հետ լավ չէր լինի։ Այնպես որ դու հիմա խմած ես ու չես հասկանում ինչեր ես խոսում, ու վաղը փոշմանելու ես հաստատ։ Զզվացնում ես, գիտես։ Պարտադիր պետք է օրս փչացնեիր, չէ՞։ Այդ դու ես իմ օրը փչացնում։ Ես քաղաք եմ գնում։ Ես էլ եմ գալիս։ Մարի! Մարի, մի փախ ինձ անց։ Արի մոտս։ Թող։ Թող, խնդրում եմ։ Ուզում եմ սիրեմ քեզ։ Վատ բան կա դրա մեջ, հա՞։ Կոկո, ես ինչքան ես խմել։ Ոնց կարելի այս կարգի անջատվել։ Դու այն աղջիկներից ես, որոնց վախենում եմ մոտենալ։ Դրա համար ես կարգի խմել եմ, որ համարձակություն ունենամ, որ ռիսկս հերիքի։ Կոկո, նա մարմնի հոտը, Մարի։ Կոկո, թող ասում եմ։ Կոկո, խնդրում եմ, արի գնանք տուն, հանգիստ խոսենք, լավ։ Կքնես քեզ թափվես, հետո կխոսենք։ Ես իմ սերը գախնի պահելու ցանկություն չունեմ։ Ինձ թվացելա, որ դու զգացել ես, որ ես քեզ սիրում եմ։ Կոկա, թող։ Կոկա, ոչ մի բան էլ ես չեմ զգացել։ Արի, երեխա չեմ։ Ուզում եմ քեզ։ Սիրում եմ քեզ, Մարի։ Կոկա, թող, ասում եմ։ Մարի, հետ արի, Մարի։ Մարի։ Մարի, ուր ես ձեն հանի։ Մարի։ Այս, ես ուրը։ Զգացել եք, որ մի քանի օքի չկան։ Դու որ քո փոշոտ ուղեղով զգացել ես, մենք հաստատ զգացել ենք։ Էհա, բայց ուր կորա։ Ես մենակ մի բան չեմ հասկանում, Մարիի չափ չկա, Գոգան բոլորի առաջ սիրո խոստովանություն անում, իսկ դու ինձանից մենակ փախնում ես։ Փակում ենք ես թեման, ու հիմա գնաս տեղից, ուզում եմ մենակ մնամ։ Էլի մենակ ես ուզում մնաս, չեմ գնում։ Լավ կյանքս, լավ, մորանում եմ, ոչ մի բան չեմ խոսում, ոչ մի բան չեմ ասում, մենակ քո սրտով լինում։ Զզվացրիր դու ինձ այսօր։ Դե ուրեմն ես էլ եմ մնում։ Հա, աղաս, ես մեր Նաստյային ինչի ես նեղացնում։ Ես ինչ ավիճակը, տարա, գնատուն թե ճամփեն կգտնես։ Հա, Նաստյա ջան, այսօր մեր օրը չի, այսօր անընդհատ ինձ էլ քեզ էլ մերժում են։ Արա, քեզ ասում եմ գնաս տեղից։ Հանգիստ, հանգիստ, գլխիս տատախազի տղա չխաղաս։ Հելոք մնա, գիտես չեմ սիրում տես բաներ։ Հետևից տես ենք եար, ասում եմ գնա ստեղից։ Արա ձերներդ քաշի։ Դո վապշը կեզնից ինչ տղամարդ։ Վզովը տանգելս կի բաներ չես կարում անես։ Կարող են Նավսյակի դու գնաս, ես մնամ, հը։ Հելը լարա, ես էին ուզում։ Ես ինչ արեցիր աղաս։ Արա գոգը հել։ Ինչ արեցիր աղաս, հիմար ես։ Գոգա, աղաս, ես ինչ արեցիր աղաս, ես ինչ արեցիր, միատ նայի մերել, ա։ Սուս մնալը։ Գոգան մերել աղաս, աղաս, արի փախնենք, արի փախնենք, քանի մեզ մարդ չի տեսել, արի փախնենք։ Չէ, ուր փախնենք, ոսկերան փախնեմ ես։ Աղաս, ես ինչ արեցիր, ես ինչ արեցիր, ասում եմ, արի փախնենք։ Ես ուրեմն ընկել Գոգան։ Ես ինչ արեցի։ Արի գցենք ջուրը, արի գցենք ջուրը։ Ինչ։ Գոգան խմած ա եղել, եկերա ընկելա ջուրը։ Ոչ մենք ոչ մի բան չի կասկածի։ Սնդել ես դու աղջի, ես ոնց կարամ տես բան անել։ Աղաս, լավ չես, մտածի հորդ մասին, կասեն գլխավոր դատախազի տղեն սպանելա իրա կուրսեցուն,
Եթե Գոգան իր ոտով եկի հասել աստե, ուրեմն կուրսեցիներից մեկն է կարագա։ Արի տանին գցենք ջուր, ասում եմ։ Հերս ինչ չի ների։ Ես ինչ չեմ ների։ Խնդրում եմ, արի տանին գցենք ջուրը։ Սուս մնա։ Գալու են տեսնեն, որ Գոգային խփես, սպանել ես։